շնորհակալ եմ, որ եկաք տաղավար, մի քանի թեմաներ եք առանձնացրել, խնդրեմ, որ հարցից կուզեք սկսել, բայց գիտեմ նաև, որ դուք բավականին ցածր եք խոսում, պիտի խնդրեմ մի փոքր բարձր խոսեք, համեցեք։ Լավ, շնորհակալ եմ հրավերի համար։ Իրոք մի քանի թեմաներ եմ առանձնացրել։ Անցած շաբաթը հաշվի ընկավ, աչքի ընկավ Պուտին Նիկոլ Փաշինյան հանդիպմամբ ու այսպես ակնառու էր, այդպես իրոք աչքի էր զարնում, որ Նիկոլը գնացել էր Պուտինի հետ հանդիպման իր կրծքա նշանով, որտեղ պատկերված էր մեր Հայաստանի Հանրապետության փոքրացած տարածքի մակետով։ Ինչ էր դրանով ուզում ասել Փաշինյանը Պուտինին։ Երբ որ Ռուսաստանի Դաշնությունը Հայաստանի Հանրապետության ռազմավարական դաշնակիցն էր, մեր տարածքները անհամեմատ առնվազն 50%-ով ավելին էր։ Հիմա այդ փոքրացած տարածքով արժանապատվություն ունեցող մարդը չի գնա իր ռազմավարական դաշնակցի կողքը նստել եւ հպարտանալ այդ տարածքով, այդ կրծքանշանով հպարտանալ։ Դա ցուցադրություն էր բանականություն ունեցող մարդու, եթե մարդ բանականություն ունե, ուրեմն դա ցուցադրություն էր, թե ես ինչքան եմ թուլացել առանց Ռուսաստանի Դաշնության աջակցության։ Սա Նիկոլը մի կողմից ասում է, որ նրանք գիտակցված են գնացել 2020 թվականի պատերազմին, այդ զոհերին, ամեն ինչ արել են, որպեսզի ունենան իբրև այսօրվա Հայաստանը, որը իրենք կոչում են խաղաղություն բերած, որը բոլորովին այդպես չէ։ Խաղաղությունը մի քանի ամսով չի լինում, դա դեռ խաղաղություն չէ, եւ խաղաղություն աջակիցը, խաղաղության երաշխավորը, որը որ ըստ Ալեն Սիմոնյանի Ադրբեջանն է, դա բոլորովին խաղաղություն չէ։ Նիկոլ Փաշինյանը մեղադրում է, մյուս կողմից էլ Նիկոլ Փաշինյանը մեղադրում է Պուտինին, որ մենք Ղարաբաղը ճանաչեցինք Ադրբեջանի կազմում այն բանից հետո, երբ Պուտինը երկու անգամ ասել է, ճանաչել է իբրև Արցախը Ադրբեջանի մաս։ Մենք ինչի համար 2018 թվականին Նիկոլին ընտրեցինք։ Փոխանակ Նիկոլը Պուտինին մատնանշի 1921 թվականի հուլիսի 5-ի բոլշևիկյան կուսակցության բռնակցումը, Արցախի բռնակցումը Ադրբեջանին, փոխանակ Նիկոլ Փաշինյանը մատնանշի 1988-ից 89 թվականներին Բրեժնևի կողմից հայտարարված վերակառուցումը, որի արդյունքում Ղարաբաղը դրեց Ադրբեջանի կազմից իր դուրս գալու հարցը եւ միանալու Հայաստանին, փոխանակ Նիկոլը դնի 1979 թվականին հայկական ԽՍՀ-ի որոշումը, դեկտեմբերի 1-ի որոշումը, որով Արցախը միացավ Հայաստանին, փոխանակ Նիկոլը դնի հոկտեմբերի 18-ի 1991 թվականի Ադրբեջանի սահմանադրական ակտի այն եզրակացությունը, որով Ադրբեջանը հրաժարվել է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից եւ ընդունել է իր իրավահաջորդությունը 1918-20 թվականների մուսաֆաթական Ադրբեջանի, որի կազմում չի եղել Արցախ, փոխանակ այդ հարցերը բարձրացնի եւ ասի Պուտինին, որ եթե Ադրբեջանը հրաժարվել է խորհրդային Ադրբեջանի իրավահաջորդությունից, իսկ Հայաստանը իրեն համարում է խորհրդային Հայաստանի իրավահաջորդ եւ դեկտեմբերի 1-ի որոշմամբ 1991 թվականի Արցախը մտել է Հայաստանի կազմ, Հայաստանը ընդունել է Արցախը իր կազմի մեջ, ուրեմն Արցախը համարվում է Հայաստանի մարզ։ Փոխանակ այս հարցերը բարձրացնի, նա ասում է, բա դուք ճանաչել եք իբրև Ռուսաստանի առաջնորդները ճանաչել են Արցախը Ադրբեջանի մաս։ Այստեղ ուղղակի Փաշինյանը պիտի օրինակ վերցնի Պուտինից։ Ինչի Պուտինը որևէ մեկի ուշադրություն է դարձնում։ Ամբողջ աշխարհը, եւ Ղրիմը, եւ Լուգանսկը, եւ Դոնեցկը համարում են Ուկրաինայի մաս։ Արդյոք Պուտինը նրանց ուշադրություն է դարձնում։ Հանրաքվե կազմակերպեցին այդ տարածքներում եւ միանգամից ներառեցին Ռուսաստանի Դաշնության մաս։ Այ այս օրինակը պիտի վերցնի։ Պիտի չճանաչեր Փաշինյանը Արցախը Ադրբեջանի մաս ու ասեր, որ ես օրինակ եմ վերցնում Ռուսաստանից, իմ ռազմավարական դաշնակցից։ Այստեղ չես հասկանում։ Մեկ ասում է, Նիկոլը ասում է, որ իրենք գիտակցված են գնացել դրան։ Մյուս կողմից էլ ասում է, որ Պուտինը ճանաչել է, դրա համար ինքն էլ է ճանաչել Ադրբեջանը Ռուսաստանի մաս։ Ես կարծում եմ, այն կրծքանշանը, Հայաստանի փոքրացած տարածքների այդ կրծքանշանը, մակետը, ինքը կամ Ալիևի ցուցումով է գնացել Պուտինի մոտ, որ Ալիևին ցույց տա, որ տեսեք, ես սա առհասարակ հրաժարվել եմ Արցախից ու տեսեք, ես անգամ Պուտինի մոտ կատարում եմ քո հանձնարարականը ու գնացել եմ այդ կրծքանշանով։ Եվ առհասարակ դա վկայում է, որ այսօր մեզ ղեկավարում է արժանապատվությունից զուրկ մի մարդ։ Արդյոք մենք արժանի ենք նրան, որ այդպիսի մարդիկ ղեկավարեն մեզ։ Մյուս կողմից, մյուս հարցը, որին կուզենայի անդրադառնալ, դա հայկական ատոմակայանի հարցն է, որը բարձրացվեց, նորից բարձրացվեց այդ հանդիպման ժամանակ, եւ այնպես այնտեղ ասվեց, որ մենք դեռ այսպես բանակցությունների մեջ են, չգիտեն, դեռ որոշում չեն կայացրել Ռուսաստանի ատոմակայանների, ռուսական ատոմակայանների մոդուլներով են, տիպերով են շարունակելու կառուցելու ատոմակայան, թե ամերիկյան բանը, ամերիկյան մոդուլային ատոմակայանները։ Եւ կառավարության նիստին, վերջին կառավարության նիստին, այսպես անգամ չգիտեին էլ, թե մեր ատոմակայանը ինչ տիպի է։ Դա ուղղակի ապշեցուցիչ է։ Կառավարության նիստի ժամանակ չգտնվեց մեկը, որ նշի մեր ատոմակայանի, մեր հանրապետության ամենա, այսպես ռազմավարական, կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող օբյեկտի մասին կառավարության անդամները տեղյակ չեն։ Դրվածքային հզորության մասին տեղեկություն չունեն։ Հարց է տալիս Նիկոլը, ինչքան է դրվածքային հզորությունը ատոմակայանի, մեկը ասում է 460 մեգավատ։ Այդպիսի բան չկա, ոչ տիպին են տեղյակ ատոմակայանի տիպին, ոչ էլ նրա դրվածքային հզորությանը։ Իրենք կուրորեն այսպես կառավարում են մեր երկիրը։ Այնինչ, մեր ատոմակայանը ՎՎՌ, водоводяной реактор 440 եւ դրվածքային հզորությունը նրա 400 մեգավատ է։ Ես որպես էներգետիկ, որպես երկար տարիներ էներգետիկայում մամուլի քարտուղար աշխատած անձ դրան լավ տեղյակ եմ ու ապշում ես, որ կառավարության անդամները այդպիսի էլեմենտար հարցերի տեղյակ չեն։ Ինչպիսին է, օրինակ, ինչպես է կառավարվում, Նիկոլը ասում է, որ իրենք արևային կայաններով երկու ատոմակայան են իբրև այս տարիներին կառուցել։ Նորից կատարյալ անգրագիտություն։ Ինչպես կարող են արևային կայանները փոխարինել ատոմակայանին։ Ատոմակայանը ինքը աշխատում է ուղիղ գրաֆիկով, ուղիղ ռեժիմով։ Ինքը թե ամռանը, թե ձմռանը, թե գիշեր ցերեկ նույն 400 մեգավատ, առավելագույնը դրվածքային հզորությունը կարող է տալ 400 մեգավատ։ Ինքը իհարկե աշխատում է 300, 350 մեգավատի շրջանակներում, բայց ինքը ուղիղ ռեժիմով է աշխատում, ուղիղ գրաֆիկի ռեժիմում է աշխատում։ Հիդրոկայանները իհարկե միանում են պիկ ժամին, նրանք երբ որ առավելագույն սպառումն է տեղի ունենում։ Ջերմակայաններն էլ կարող են այսպես կարգավորվել, իջեցնել, բարձրացնել նրանց հզորությունը, թեպետ հաճախակի, ցանկալի չէ նրանց հաճախակի հզորության բարձրացումը, իջեցումը, բայց ատոմակայանը, կրկնում եմ, ուղիղ ռեժիմով է աշխատում, նա գիշեր ցերեկ, ամառ թե ձմեռ նույն քանակի էլեկտրաէներգիան է տալիս, նայած ինչի վրա են, ինչ են սահմանել տվյալ պահին։ Իսկ արևային էլեկտրակայանները, մենք գիտենք, որ ձմռանը նրանք իջնում են գրեթե զրոյի, իսկ ձմռանն է մեր էլեկտրաէներգիայի սպառումը ամենաշատը լինում է ձմռանը, երբ որ ջեռուցումն է ավելանում, այդ ամեն ինչին նաև ավելանում է ջեռուցումը։ Այսինքն մեզ շատ էլեկտրաէներգիա պետք է ձմռանը, երբ արևային կայանները գրեթե զրո են դառնում։ Ինչպես կարելի է ասել, որ արևային կայանները եկել են փոխարինելու ատոմակայանին, կարող են փոխարինել ատոմակայանին։ Կրկնեմ, մեր ատոմակայանը VVR 440 տիպի է, ինչ է նշանակում VVR, водоводяной энергетический реактор, որի եւ այդ ռեակտորի տաքացումն ու սառեցումը տեղի է ունենում ջրի միջոցով։ Դա սա է նշանակում VVR 440-ը, սա է նշանակում։ Ուղղակի ապշում ես, որ կառավարության անդամներից որևէ մեկը նման էլեմենտար հարցերի, որոնք դասագրքային են, որևէ մեկը նման բանի չի տիրապետում։ Հաջորդ հարցը, որին կուզենայի անդրադառնալ, դա վերջերս այդ երիտասարդների կալանավորումն է, Միքայել եւ Դավիթ Մինասյանների։ Ինչ տեղի ունեցավ այն ժամանակ, մեզ այդ տեսանյութերից, որը որ տեսել ենք, մենք տեսնում ենք, որ երիտասարդը մեջտեղում այդ Աննա Սուրբ եկեղեցում կանգնած Նիկոլի թիկնապահին ասում է, որ չնայես ինձ այդպես, այդպես մի նայի ինձ։ Ու ականատեսների վկայությամբ այդ թիկնապահը հարվածել է Դավիթին, Դավիթը վայր է ընկել, հետո բարձրացել է եւ ուղղակի ռեֆլեքսով այսպես փոխադարձ ցանկացել է երևի փոխադարձ հարված հասցնել նույն իրեն խփող թիկնապահին։ Հիմա այսպես մեկնաբանում են, թե դա ուղղված է եղել Նիկոլ Փաշինյանին, բայց ականատեսները վկայում են, որ դա Նիկոլ Փաշինյանին ուղղված չի եղել։ Դավիթին մեղադրանք առաջադրվեց իբրև պետական պաշտոնյայի գործունեությանը խոչընդոտելու մեղադրանք ներկայացվեց։ Նախ, ինչ պետական պաշտոնյայի գործունեության մասին է խոսքը, եթե օրը կիրակի է եւ այն թիկնապահներին, որոնց հրավիրում են աշխատանքի, եւ այն ծառայողական մեքենան, որը օգտագործվում է այդ օրերին, դա մեր բյուջեի գումարների վատնում է։ Ինչ պետական գործունեություն պիտի իրականացներ Նիկոլ Փաշինյանը Աննա եկեղեցում։ Բանակցություններ պիտի վարեր, ինչ որ խորհրդակցություն պիտի վարեր, ինչ որ կարևորագույն հրամանագիր պիտի ստորագրեր, ինչ պիտի աներ, ինչին է խոչընդոտել այդ պատանին։ Որևէ բանի չի խոչընդոտել։ Երբ որ խոսում ես եվրոպական, ինչի եմ ասում եվրոպական, որտեւ մենք ձգտում ենք դեպի Եվրոպա, չէ՞։ Նիկոլ Փաշինյանի այդ խումբը, կառավարությունը օրենք է ընդունել, որ մենք գնում ենք, ուղղություն ենք վերցրել դեպի Եվրոպա։ Եվ երբ որ Եվրոպան ներկայացնող եվրոպական երկրների դեսպանների հետ ես խոսում, որը ուզում էր օրինակ այստեղ անձնական օգտագործման մեքենա գնել, ու ես օրինակ ասում էի նրան, որ դու ծառայողական մեքենա ես ունենալու, ինչի դա պետք, մի հատ էլ անձնական մեքենա ունենաս, ասում էր, բա ես չէ որ չեմ կարող օգտագործել ծառայողական մեքենան, շաբաթ կիրակի օրերին չեմ կարող օգտագործել։ Հիմա բավական չէ, Նիկոլը շաբաթ կիրակի օրերին այդքան պետական ռեսուրսներ է վատնում, մի հատ էլ ահաբեկության է ենթարկում այդ պատանիներին։ Ես ուղղակի հիշում եմ նաև, երևի մոտ 10 տարի առաջ, գուցե տարին այդպես սխալվում եմ, բայց Իրաքի պատերազմի ժամանակ, երբ որ իրաքյան մի լրագրող կոշիկ նետեց դեպի Բուշը, չդիպչավ դա, չդիպչեց Բուշին, բայց ինչքան ներողամիտ գտնվեց Բուշը եւ այդպես հրահանգեց, որ ոչինչ չանեն այն երիտասարդ լրագրողին, որը իր ուղղությամբ նետեց այդ կոշիկը։ Ես չգիտեմ, այդ մեծահոգությունը կունենա Նիկոլ Փաշինյանը, թե չէ, դատելով իր բաներից, այս վերջին բրիֆինգում ասում էր, որ քիչ էր մնում ասի, որ դուք շնորհակալ եղեք, որ այդ երեխայի ուղղությամբ չեն կրակել։ Քիչ էր մնում դա ասի։ Բայց պիտի հասկանա, որ այդպես քայլերով ինքը հեռու չի գնա։ Գալու է ժամանակ, որ ամեն ինչի համար պատասխան է տալու, եւ հուսով ենք, որ այդ պատասխանը շուտ է լինելու։ Ուղղակի խորհուրդ ենք տալիս այս դեպքում գոնե այդ երիտասարդի նկատմամբ ավելի այսպես հանդուրժող գտնվել, հասկանալ, որ հարվածը իրեն չի եղել ուղղված ու դա ռեֆլեքս է գործել, այդ երեխան ռեֆլեքս է գործել, ընկել է, վեր է կացել եւ ռեֆլեքսով ուզել է։ Այո, այո, ընկել է, ես ասացի, երբ որ թիկնապահը հարվածել է երեխային, երեխան ընկել է, բարձրացել ու դա ցանկացած մարդու մոտ է այդ ռեֆլեքսը գործում, այդպիսի ռեֆլեքս գործում։ Ուղղակի հորդորում ենք, որ ավելի ուշադիր լինի այդ երեխայի նկատմամբ, ավելի զիջող լինի այդ երեխայի նկատմամբ ու մեր դատական համակարգն էլ, որոնք որ կարծում ենք, որ բան չի մնացել, կլինեն մարդիկ, որ դատական համակարգում առաջին հերթին իրենց արժանի պատիժը կստանան։ Այսքանը։